Երեք Գեղարքունիքի մարզ պետկարեն Սարգսյանը բողոքի ակցիա անող մարտունեցիներին հորդորել է խոպան չգնալ։ Մի մեկնեք, բոլորի 300 000 դրամով աշխատանք կտամ։ Բայց նույն Սարգսյանը շուրջ 6 տարի խոպան չի է եղել։ Ըստ նրա պաշտոնական կենսագրության, 2009-ից 2015 թվականներին Ռուսաստանում զբաղվել է անհատ ձեռներեցությամբ։ 2015-ից 2018 թվականները սև խորոչ է, ոչինչ չկա, կամ չի աշխատել, կամ ամաչել է գրել, թե ինչ է արել։ 2018-ին պատգամավորի թեկնածու է եղել, բայց պատգամավոր չի դարձել։ 2019-ի նշանակվել է Գեղարքունիքի ջոը փոխտնօրեն, ապա տնօրեն։ 2020-2021 թվականներին ջրային կոմիտեի նախագահ, 2021 թվականի սեպտեմբերից մարսպետ։ Մի ուշագրավ նրբություն էլ, նա 2016 թվականին ընդունվել և ինչ օրը սովորում է Մոսկվայի մարզային իրավունքի և կառավարման ինստիտուտի մենեջմենթի բաժնում, այսինքն 8 տարի։ Թե ինչպես է նման կենսագրություն ունեցող մարդը մի ողջ մարզի բնակչության աշխատանքով ապահովելու, երբ 3-4 տարի աշխատանք չի գտել և ոչ մի կերպ չի կարողանում ուսումն ավարտել, պարզ չէ։ Նշենք, որ միայն Մարտունի քաղաքի բնակչությունը 12 000 է չհաշված 18 գյուղերի բնակչությանը։